Ողջույն ձեզ, սիրելի հայրենակիցներ, սիրելի հայեր, Հայաստանի Հանրապետությունում ապրող մեր եզդի եղբայրներ, ասորի եղբայրներ, ռուս եղբայրներ։ Ես կարճ կոնկրետ երկու դրվագով ուզում եմ այսօր խոսել։ Պարոն վարչապետ, իմացեք, Հայաստանի Հանրապետության ժողովրդի մեծամասնությունը սատարել է ու սատարում է ձեզ, մեծամասնությունը 70-ից 80%, դա փաստ է, դա անհերքելի փաստ է, ուստի գործեք այն սահմանադրությամբ, որը որ ձեզ տվել է Հայաստանի Հանրապետության ժողովուրդը։ Խոսքս կոնկրետ ուղղում եմ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին եւս մեկ անգամ վերահաստատում եմ, որ մենք ձեր կողքին եղել ենք, կանք ու կլինենք, անկախ գումարից, որ շատ անգամ շարժվում է, անգամ վարչական ռեսուրսից, որ շատ անգամ շարժվում է։ Ես Լուկաշին համայնքի ղեկավարն եմ, ինձ ընտրել են Լուկաշինցիները, այն մարդիկ, ովքեր շարժվում են, որ ես քծնվում եմ, որպեսզի պաշտոն ստանամ։ Ուրեմն լսեք շատ ուշադիր։ Նման արտահայտություն անող անձիկ ինձ ընտրել է Լուկաշինցին, ինձ պաշտոն չեն տվել։ Լուկաշինցիների մեծամասնությունը 80-ից եւ ավել տոկոս մարդիկ այսօր սատարում են Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Ուրեմն պարզ տրամաբանություն, պարզ թվաբանություն 2018 թվականին Նիկոլ Փաշինյանին չեն ընտրել շուրջ 300,000 մարդ։ Ինչ է նշանակում։ Այսօր չէր լինելու, որ նրանցից ոմանք իշխանության գալու տենչանքով դուրս գային այս պայքարի։ Պարոն վարչապետ, մենք ձեր կողքին եղել ենք, կանք ու կլինենք, անշահախնդիր, մեր շահը Հայաստանի Հանրապետության, մեր ժողովրդի, մեր ընտանեկան կարգավիճակի, մեր ազգի ազատ տեղաշարժն է Հայաստանի Հանրապետությունում։ Ծաղկուն Հայաստանի Հանրապետությունը, որը տեսել է 18 թվականից հետո։ Ազատ Հայաստանի Հանրապետությունը, որը տեսել ենք մենք 18 թվականից հետո։ Ինչ է տեղի ունենում այսօր Հայաստանի Հանրապետությունում։ Գումարը, փողը, օլիգարխը դուրս է եկել հասարակ ժողովրդի դեմ։ Փաստա, անհերքելի, տեսեք այդ փաստը, ինչպես են հագնվում Բաղրամյան պողոտա գնացողները, ինչ շուբաներով, ինչ հագուկապով, ուղղակի ես որպես հայ վատ եմ զգում, պարոն վարչապետ, մենք ձեր կողքն ենք հստակ, բառից բուն իմաստով, առանց որևիցե մի պայմանավորվածության, երբեք ու երբևիցե ես ձեր հետ չեմ զրուցել, չեմ հանդիպել, գործարքի չեմ գնացել ու չեմ պատրաստվում գնալ, քանի որ դուք լավ իմացեք, դուք ունեք ժողովրդի մեծամասնության հարգանքն ու համակրանքը։ Ժողովրդի մեծամասնությունը ձեր կողքն է, պարոն վարչապետ։ Իսրտ է, ցանկությունով, հարգանքով, շնորհքով, մակարդակով, Բաղրամյան պողոտայում գտնվող լիդերներ, խոսքս ձեզ եմ ուղղում, Իշխան Սաղաթելյան, Գեղամ Մանուկյան, այսօր լրացավ իմ կողքում մահացած Սերգեյի 40 օրը, որ մենք իրեն հողարկավորեցինք, որտեղ եք եղել դուք պատերազմի ժամանակ։
Հարց եմ տալիս կարճ ու կոնկրետ, որտեղ եք եղել։ Դուք ուղակի իշխանության գալու տենչանքը ձեր մոտ այն աշճանի բարձր, կարող եք արտահայտվել հողատու։ Հողատուն դու ես Իշխան Սաղաթելյան, հողատուն դու ես Գեգամ Մանուկյան, Արտուր Վաննեցյան, Գևորգ Պետրոսյան, դուք եք հողատուները, լսեք, պարզ հստակ եմ ասում ձեզ, չգիտեմ Վանեցյան, դուք մասնակցել եք, չեք մասնակցել պատերազմին, շատ հստակ լիքը ասելիքներ կան, ձեր անձի վերաբերյալ, ձեր անձի շուրջ պտտվող խոսակցություններին, Իշխան Սաղաթելյան, որտեղ ես եղել, Գեգամ Մանուկյան, որտեղ ես եղել, Գևորգ Պետրոսյան, որ դու ասում ես գնանք, դառնանք նահատակ, արա, ես իմ ջոկատով եղել եմ այնտեղ, պարզ եմ ասում ձեզ, այսօր իմ ջոկատի տղուն, որ գտել ենք Սերգեյի, իմ հերոսի, իմ ընկերոջ, 40-ներ, 40 օրը իրեն հանձնել ենք հողին, ինչի մասին, դուք կարող եք եվս մեկ անգամ խոսել, դուք չեք կարող խոսել, ընդհանրապես, ինչ է խոսում եք, հողատուն դու ես, Իշխան Սաղաթելյան, Գեգամ Մանուկյան, Գևորգ Պետրոսյան, Էդուարդ Շարմազանով, Վարամ Բաղդասարյան, Իվետա Տոնոյան, ես տեսել եմ կանանց, ովքեր իմ համար հերոս են ու կլինեն, իսկ դուք տաքուկ տեղներդ երբեք չեք ուզեցել, մեկ այլ դժվարին օրվա հետ փոխել, ինչից եք խոսում, ով եք դուք, շատ ուշադիր լսեք, հստակ եմ ասում ձեզ, որ այս աշխարհում, այս Հայաստան աշխարհում կան գիտակից մարդիկ, ովքեր ձեզ մերժել են ու մերժելու են 200 հոգով, 10 հոգով, 15 հոգով, 20 հոգով չեք կարողանալու։ Այս երկրում փոփոխություն անել։ Իշխանությունը պատկանում է ժողովրդին, ժողովուրդը ընտրել է իր վարչապետին, ուստի ձեզ եւս մեկ անգամ կոչ եմ անում, հանգստացեք։ Հակառակ պարագայում ստանալու եք ժողովրդի կողմից բարոյական ապտակ։ Դուք ստացել եք ժողովրդի կողմից բարոյական ապտակ, սակայն դուք են տեսակն եք, են լպրծուն տեսակն եք, որ չեք ուզում հասկանաք։ Ժողովրդի անունից երբեք չփորձեք խոսել։ Նորից եմ ասում, ժողովրդի անունից երբեք չփորձեք խոսել։ Սիրելի հայեր, սիրելի հայրենակիցներ, ով ինչ ճանաչում է, ով էլ չի ճանաչում, ես նորից եմ կրկնում, ես Արմավիրի մարզի Լուկաշին համայնքի ղեկավարն եմ, աշխատել եմ շուրջ 6 տարի նախկին իշխանության ժամանակահատվածում, 3 տարի այս իշխանության ժամանակահատվածում, համբերության բաժակս այն աստիճանի ա լցվել, որ այս տոնով եմ խոսում, որովհետև այն Բաղրամյան պողոտայում գտնվող լիդերների մասին եմ խոսում, այն մարդիկ, դուք մարդ էլ չեմ ուզում ասեմ, դուք ողջունում եք Ադրբեջանի նախագահի խոսքով, բառապաշարով խոսք ասող ձեր ակտիվիստներին, դուք թուրք եք արա, դուք մարդ չեք արա, ով եք դուք, լուշչեք եք արա, ես ձեզ նորից եմ ասում, Հայաստանի Հանրապետության քաղաքացի եմ, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները ձեզ մերժել են ու մերժելու են ու մերժում են այսօր, ինչ եք ուզում անեք, ուզում եք ինչի հասնեք, ինչի որ փորձում եք հասնել, չեք հասնելու, Հայաստանի Հանրապետությունում իշխանության դուք երբեք չեք գալու,
Այդ ես ձեզ եմ ասում, որպես հասարակ քաղաքացի։ Ու իմ նման մտածող լիքը մարդիկ, որ այսօր ձեզ մերժել են ու մերժում են։ Որտեղ եք եղել։ Բանավեճի կանչեցի չեկաք։ Պոստեր ասեցի գնանք չեկաք։ Ով եք դուք արա։ Ես ձեզ չեմ ներելու։ Այն մարդուն Վազգեն Մանուկյան կոնկրետ քեզ եմ ասում։ Չեմ ներելու են մարդուն, ով Ադրբեջանի նախագահի խոսքերով իր միտինգին ժամանակ, չգիտեմ ինչքան մարդ, 500-600 մարդով, որևիցե մեկը թույլ է տալիս իրան Ադրբեջանի նախագահի խոսքով, բառապաշարով, ադրբեջաներեն լեզվով խոսել երկրի վարչապետի հետ։ Ինչ ասեմ ձեզ, ով եք դուք, ես այդքան բան ասեմ, դուք թուրք եք, հաստատ ասում եմ, դուք թուրք եք, որ ադրբեջաներեն լեզվով խոսում են, ու դուք ոչինչ չեք ասում, չի կարելի։ Հստակ ներկայացնում եմ Արմավիրի մարզի Լուկաշին համայնքի ղեկավար պաշտոնը, ու ես ձեզ ասում եմ, շփվում եմ ժողովրդի հետ, դուք Հայաստանի Հանրապետությունում չունեք իշխանություն, սիրելի Բաղրամյան պողոտայում հայրենիքի փրկության շարժման առաջնորդներ, դուք ընդհանրապես չունեք, թե այն ժամանակ 300,000 մարդ ուղակի վարչապետին չընտրեց, այլ ընտրանքի գնաց, այսօր այդ ձայնն էլ չունեք, հստակ եմ ասում ձեզ, հանգստացեք, նորից եմ կոչ անում ձեզ, հանգստացեք, հակառակ դեպքում ժողովրդական մեծ ալիքը ձեզ ուղղակի կսրբի Հայաստանի Հանրապետությունից, փորձեք ձեր մեդիա տերորով ինչ ուզեք անել, սակայն հայ ազգը էլ չի հավատում ձեզ, ձեր ստախոս լեզվին չի հավատում, դուք ստախոս եք, դուք հողատու եք, հողատուն դու ես Իշխան Սաղաթելյան, հողատուն դու ես Գեհրամ Մանուկյան, հողատուն դու ես Էդուարդ Շարմազանով, Վարյան Բաղդասարյան, Արտուր Վանեցյան, դուք եք հողատուները, բացի մի պահ, Արտուր Վանեցյանի թողնում եմ մի կողմ, ինքը ուրիշ դրվագով անցնում, ուր եք եղել պատերազմի ընթացքում, կամ են ձեզ սատարող լիքը մարդիկ, ուր են եղել պատերազմի ընթացքում, ձեզ հստակ ասվեց, որ Սարդարապատ է մեզ սպասվում, գնայինք, պաշտպանեինք Արցախը, ես եղել եմ, դուք չեք եղել, իրավունք չունեք խոսալու, Հայաստանի Հանրապետությունում դուք իրավունք չունեք խոսք ասելու, եթե դուք պատմություն ուսումնասիրած մարդիկ եք, դուք իրավունք չունեք խոսք ասելու, մեզ Սարդարապատ է սպասվում, իսկ դուք ձեր տներից դուրս չեք գալիս, այսօր եկել եք ինչից եք խոսում, սիրելի հայեր, լավ եղեք, ես իմ սրտիս մի կտոր պոկված է, մեր գերիների մասով, ովքեր գտնվում են Ադրբեջանում, համոզված եմ, որ իրենք օր առաջ մեր աղոթքներով գալու են հասնեն իրենց տները։ Եկեք բոլորս առաստված աղոթք բարձրացնենք, Աստծուն խնդրենք, որ մեկ օր շուտ գան։ Սատական ենք, մեր պետության, պետականության եռագույնի կողքը սատականն ենք։ Գլուխ եմ խոնարհում մեր բոլոր նահատակված տղաների, ովքեր մա իմացյալ անմահության անմահացան, հավերժ փառք մեր ընկած տղերքին, լավ եղեք, սիրելի ժողովուրդ, լավ եղեք։